Așaunec. Zaharic. Verchapes erehek. Verchapes Moskvaits veradartsan. Vonti karotel yes es mer hugh. Toma. Hoga karotel es laminat inchi es pachum. Hamar kapchum. Eu cam vor mi banii at pachfes. Suna, zici ce mă scam, duc ce carotel? Niujele zermeci migrant patriotism cica. Ach, cic, Jan, în tamane ieri corcen care el haia asta, nu mi-a zever tapu. Vai, Suna, bați ieri core hei ca pachfelu hamar. Vai, mi bani în șata. Девочки, что за бред вы несете? Маша Джан, мы к вагуц վերադարձելենք Հայաստան, մի հատ ռոմինգը տանջատի. Չնայած որ մենք վերադարձելենք, բայց ես մտովի հենա Մոսկվայում եմ, որտեղ ես ընդեղ ծնվել, մեծացել, սովորել, աշխատել, ու զգում եմ ինձ ընդեղ ոնց ձուկը ջրում։ Էհ, Տոմա, ես ոնց է Մաշայի ասածին բան չես ասում։ Ճիշտ ասում մարդը, ձուկը ջրում, կետնել է ձուկ։ Լսի այ քիլկա, հեսա պիվավ զակուսկի կանեմ, ես քեզ լուրջ եմ ասում։ Լուրջ ես ասում։ Դե մի հատ ասա տեսնեմ, Մոսկվայում որտեղ էիր աշխատում, հմ? Մակդոնալդսում էի աշխատում 20 տարի առաջ։ Ու քո կոլեգաները քեզ ոնց էին ասում, Big Mash? Չէ, այն նագեց, ես այն ժամանակ սենց էի, տարիների ընթացքում մի քիչ լցվեցի։ Հա, պաստորին ճիշտ են ասում էլի, որ Մաշա նի սրազու ստրոյլես։ Երեխիկ, կակույի ինչ է նշանակում։ Նշանակումա ինչպիսի, ինչ։ Բա արեխը։ Պնդուկ։ Բա որ քեզ ասում են կակույ արեխը, այդ ինչ է նշանակում։ Ասում են վախ, էսիշ թուզա։ Աշիկներ, բա որ ասում էի գնանք Մասկվան ցույց տամ, ինչի՞ չեկաք։ Վայ, Մաշա, ենթադրենք այդ մի քանի մետրը դու մեզ տարար, բա մնացած են շատ կիլոմետրերը, մենք քեզ ոնց ենք տանել։ Հեսա որ մի հատ թարս տվել եմ, է, արդեն ես պետք է մտածեմ, թե քեզ ոնց եմ տանելու։ Որտեղ։ Ձեր ոնց։ Հա, ну, в принципе, в твоём случае это легко, курица. Отправлю Галину Бланку и скажу: "Примите прах Божий рабыни Тамары". Մասը, բայց մենք ամբողջ աշխարհով ման ենք եկել Մոսկվայում, մեզ ինչով է իր զարմացնելու։ Սխալվում ես, Զարջան, Մոսկվայում լիքը տայնի տեղեր կա, ու ես բոլոր ծակուցուկերը գիտեմ։ Ուխ, Մաշ, ես շատ եմ սիրում ծուկեր։ Լիլի, քո ուղեղն էլ մենակ այդ ուղությամբ աշխատում։ Իմ ինչը։ Էլ ինչը որ ունենա, իր չէր հարցնի ինչը։ Իսոնա, բայց ինչի՞ ստից ասում, ես դպրոցում լավ սովորող եմ եղել։ Վայ, լիլ, շատ ուրախ եմ, որ դպրոցում եղել ես։ Երեխեք, քանի որ սովորելուց խոս գնաց, ափսոս որ Մոսկվայում մենք չգնացինք Լենինի դամբարանը։ Ի վերջո այդ մարդն է ասել սովորել, սովորել, սովորել։ Երեխեք, Լենին հայ երկիչ ա եղել։ Լիլի, ինչ ես խոսում։ Հայկական երկերում էլ են մի բառը 3 անգամ կրկնում։ Այ, Լիլի, չէ, ուղղակի քո նմանների համար այդ մարդը 3 անգամ է կրկնում։ Երբ բայց ես գիտեք ինչի համար եմ փոշմանում, որ չհասցրեցին գնալ ռուսական բաղնիկ, որ ընդեղ մեզ մի լավ ավելներով ծեծեին։ Տոմա, եթե քեզ ավելով ծեծեին, պետքա հետո ավլեին, սաղոքի մեջ լցնեին ու տանեին թափեին։ Մաշա, քեզ էլ պիտի դուբինկայով ծեծեին, որ գոնե մի բան զգայիր։ Երեխեք, ոչ ես Մոսկվայում չէի ապրի, ինչ ազգություն ասաս կար, տաջիկ, հայ, չվեչեն, հայ, իրգիս, հայ, կազախ, հայ։ Իսկ ինձ համար Ռուսաստանը առաջնայինն է, ու ես դաժե մտածում եմ նորից տեղափոխվեմ ընդեղ։ Շատ ճիշտ որոշում, Մաշա, որովհետև նայ, Ռուսաստանը աշխարհի ամենամեծ պետությունն է, դու հազիվ էլ ընդեղ տեղավորվես։ Հայաստանը համար շատ նեղվածք է, ոնց որ Նիվայի հետևը նստած լինես։ Հեսա որ խփեմ, ռուբլու կուրսի պես կնգնես։ Լավ, դե խփել, խփել, Մաշա, գոնե նենց խփի, որ դոլարի նման բարձրանամ ու հասնեմ Ամերիկա, այնտեղ հաճույքով կապրեի։ Տոմ, երկու երնեք միտեղ չի լինում։ Այսինքն,
Այսինքն կարա ապրես, բայց առանց հաճույքի։ Աղջիկներ, գիտեք ես որտեղ կուզենայի ապրեի։ Փարիզում, վերջի վերջո Փարիզը սիրո մայրաքաղաքն է։ Բայ, Զարա, Փարիզը սիրո մայրաքաղաքը չի, Փարիզը Ֆրանսիայի մայրաքաղաքն է։ Իա, բրավո, Լիլի, էդ էլ դպրոցից գիտես։ Հա, ես նաև գիտեմ, որ կա աշտարակ, որը կոչվում է Էֆելյան աշտարակ։ Նաև գիտեմ, որ շատ համով է Էֆելյան աշտարակի պոպոքը։ Այ, Լիլի, լավա չասեցիր Ժակ Շիրակի սապոգը։ Բան, բա դու որտեղ կապրեիր, Հայաստանից բացի, դե Հայաստանից բացի ուրիշտեղ չկա, չէ, տեղ, որ կարաս քո ճիշտը պահես, ասենք Ճշտաստան։ Զարա ջան, ես ամեն տեղ էլ կարամ ինձ ճիշտը պահեմ, ասենք լիքը երկրներ կան, որտեղ պետությունից կարաս ինշուրանսներով փող քերես, նպաստներ ստանաս ու ոտդ ոտից գցած ապրես, բայց ամենաշատը կուզեի Նորվեգիայում ապրեի։ Ինչի՞։ Տեսել եք իշտույն գաղութներ ունեն, ուչով կյանքիտ վերջ ու այսսեց կնստես։ Լիլի, բա դու որտեղ կապրեիր։ Բայ, Զարա, էական չի որտեղ, էականա ում հետ։ Լավ, ում հետ։ Դուբայի հետ։ Դուք որ երկրում էլ ապրեք, գո հեղեք, որ գոնե ապրում եք։ Բարև ձեզ, հոթելի Ադնարազվի տապճկեք գողացողներ։ Բարև ուրարտական թագավորության հպարտ քաղաքացի։ Զարմանում եմ ինչի հետ եկաք, հազիվ հրաշքով հասել էիք Մոսկվայի գաստարբայտերներ։ Ո՞վ է հրաշքից խոսը։ Չես ուզում քո կյանքի ամենամեծ հրաշքի մասին պատմես մեզ։ Որը։ Ոնց հասցրեցիր, պայմեցիր, Տիտանիկ չնստեցիր։ Դու հանգիստ եղիր, դու որ նստած լինեիր Տիտանիկ, հաստատ կփրկվեիր։ Ինչի՞։ Դե որովհետև կռիսները առաջին են լքում խորտակվող նավը։ Լուիզա, իսկ դու Հայաստանից բացի էլ որտեղ կապրեիր։ Լիլի ջան, սխալ ես հարցը տալիս, պիտի հարցնես Լուիզ ջան, բացի ես աշխարից էլ որտեղ կապրես։ Ինչի՞, ես աշխարից բացի ուրիշ աշխարը կա, այ անգրագետ։ Էն աշխարը։ Դե ասում եմ, չի անգրագետ ես։ Են աշխար չի, այն աշխար։ Բարև ձեզ աղջիկներ։ Բարև։ Շատ ուրախ եմ բոլորի տեսնել, շատ ուրախ եմ, որ բոլորդ ետեք եկել։ Բակար ջան, ոնց հետ չգայինք, ինձ տուն տեղ երեխա, սպասում էին բոլորը։ Սոն ջան, բա դու ինչ ես հետ եկել։ Դե կար ջան, Մայլեն 10 օքե կար տեղը գցել, ու խոսակցություններ կային, ինձ էի սպասում։ Մար ջան, բա դու ինչ ես հետ եկել։ Կար ջան, ինձ ռադիո լսողներս էին սպասում։ Լուիզին էլ մայր հողն էր սպասում։ Շատ սխալվում ես, ես հետ եկա Հայաստան, որ Հայաստանում տաղանդավոր մարդ լինի, Հրանտից բացի։ Ապրեք երեխեք ջան, շատ ապրեք, դե գնացեք պատրաստվել։ Գնացեք։ Կար ջան։ Հա Մար ջան։ Կար ջան, բա դու ինչ հետ եկար։ Մար ջան, ես գիտեի դու մնալու ես։ Բարի գալուստ ամենաժամանակակից, ամենաէլեգանտ ակում։ Բարի գալուստ Պոլիտեխնիկի Զիլոնի։ Բոյինգ արկեստրա մեր բարձր ծափ արեք մեր տաղանդաշատ երաժիշտներին, շնորհակալություն շատ, ու շարժվենք առաջ։
Բեմ արդակը տրամադրում են կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարության հակկան ներկայացուցիչներին։ Ստորի զեջն է բեմ արդակում, Պոնջ, Զիրոյան, Սոնա, Թոմա, Զարա, գնացինք։ Բարի երեկո բոլորին, եթերում է Women's Club-ը, Story Sage-ը, Չաղը և Ցանցարը։ Ինչպես է գլավ է տրամադրությունը, միատ ծափերի տեսքով հասկանան։ Գրժոտան։ Շատ լավա, որ ուրախ եք, շատ ուրախ ենք, որ դուք եկել եք և շատ ուրախ ենք, որ դիվանին հենված հիմա սաղ կազմակերպել ու նայում եք մեզ։ Եվ մեր առաջին ստորին պատկերացրեք 5-րդ դաշ։ Շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացրեք ուրոլոգի մոտ։ Արտուր, ի՞նչ կա կնդալու, լակոտ ոչենք։ Ուրոլոգի մոտ։ Տակ, Արտուր, այ, դոկտոր ջան, Սավերցրա, ծաղք է փուչ, դրա ռուսերենը, այսինքն, Անալիզներիտ պատասխաննա։ Բա, կաշի։ Ես չեմ կաշում, ծավը տանեմ։ Ընգել ես, պտի կաշես։ Է, դեն ավելի դրով։ Papa ուտե, Papa ուտե, ուչ ուտե։ Papan ուտե, ուտե, ուտե։ Շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացրեք, ով է ուզում դառնալ միլիոնատեր խաղի ժամանակ։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտող և հարգելի հանդիսատես, մենք հասել ենք վերջին փուլին, վերջին հարցին, որի արժեքն է 10 միլիոն դրամ, 10 միլիոն դրամ, պատկերացնում եք, եթե դուք ճիշտ եք պատասխանում այդ հարցին, դառնում եք 10 միլիոնանոց մարդ, ասենք քաղաքում այդպես մարդ չկա, դուք եք դառնում մենակ միլիոնատեր, եւ այսպես, հու, շատ ծանր պահա, որովհետեւ վերջին հարցն է 10 միլիոն դրամ արժեքանոց, հնչեցնում եմ հարցը։ Այո, պատրաստ եմ։ Ահա, կարմիր կովը կաշին, տարբերակ A, չի փոխում, կարմիր կովը կաշին, բ, տոն չի տալիս, գ, գրելանդիա, և դ, ես ինչ ես հարցա։ Ես ինչ ես հարցա։ Դուք պարտվում եք 100 տղաներ, շարժում ենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք զույգը։ Արմեն ջան, ո՞նց ես կյանքս։ Լավ, որ քեզ տեսա, արդեն ավելի լավ։ Լուրջս եմ, կյանք, ես որոշել եմ ասեմ քեզ ոնց որ վերջնականով էլի, վերջի իտոգով, որ ես քեզ ոնց որ սիրում եմ, դե ես քեզ սիրում եմ, բայց ինչ, ու ես էսօր որոշել եմ քեզ
Ամուսնության առաջարկ կանեմ։ Ու որոշել եմ քեզ աշխարհի ամենաթանկ նվերը անել։ Կամուսնանաս ու մեջ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Կարելի է առաջ, է? Վինա։ Մերսի լաստա։ Հաջորդ ստորին պատկերացրեք երկու ընկեր։ Սոմու։ Մենո։ Աշոտ։ Աշոտ։ Մենո։ Մոնը ստանե բանա։ Աղպեն անա։ Ինչ անա, մենո։ Գիտես ինչ անա աղպենը։ Ինձ, մենո։ Անեն վենը որ մենք բիծա կային դքի վնա։ Դքի վ դքի բիծա։ Անեն որ ձմելուկ մմելուկ են։ Հանա ձմելուկ ամելո հիշա։ Անեսի մի ուն թեք վնի ձմելուկը գողցային կամ մոնս ոնք։ Մոնս։ Անա մոնս ալը մելո ալա։ Ախ բե բենը մուտ են կան ախպենը գողցնա։ Կանանք մի քիչ կդենք ղրգենք ախպեններին կանանք եշավարի ուտ։ Ոնց հալմանա մելոս։ Դե դա մայ ախպեն ուտ են նա դեսի ինչա չի դերում ախպեն։ Հետո մի հատ։ Հա էլ 10 դա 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 դանական ո Իստան հետով չկդնենք էլի։ Լավ, ախպեր, դու գողտես մանա։ Մելեմ սատի։ Ոայ մոնես անև։ Մելո։ Ոթե մելո։ Լելի, ոթե մելո ապը։ Անա, ախպեր, ձմելուկի միջինը սպիտակ է մելո։ Անա չտանես դաս գախնել։ Շնորհակալություն, շարժվում ենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք ակումբում։ Գմ բգմ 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 բգմ։ Ինչ խմես։ Վիսկի։ Ինչ խմես։ Կոնյակ։ Ինչ խմես։ Ջուր։ Հելենք մանում ենք այգի։ Դա գնացինք, մենա օտով ենք գնացինք։ Շնորհակալություն։ Եվ մեր վերջին ստորին աշխարհի ամենաաղքատ սուպերմարկետը։ Դու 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 Միրոպե։ Այդ ձենը բերանով ես հանում։ Հա։ Դու չասիր աշխարհի ամենաաղքատ սուպերմարկետը։ Շնորհակալություն, շնորհակալություն, բայց ստորիզ էջներ շարունակում են հաղորդումը, չփոխեք ուրիշ ալիք, այս ալիքից անգամ մի փոքր։ Հանդիպենք հաջորդ շաբաթ, բայ բայ բայ։ Գրազա։ Եթե Չարենց ինձ մի անգամ էր թողել այս բազմոցին ու գնացել, ես էլ իրան եմ մենակ թողնելու տգիտության, անճաշակության ու ցածր մակարդակետ ու լքեմ ակումբը։ Այս վերջին անգամը։ Դիմավորեք Չարենց։
Կրկին ողջույն բոլորին, սիրելի բարեկամներ, էքսպերիմենտալ մի համար ենք ուզում այսօր ձեզ ներկայացնել, այդ համարում ինձ կոգնի Հովոն եւ Boeing Orchestra-ն մեր ծափարությունները տղաներին, շնորհակալություն։ Մենք հիմա միասին կփորձենք պարզել, թե ինչն է Հայաստանում մոմենտ, այն որ ասում են դա այդ մոմենտա։ Լավ, Հովոն ջան, ես տարբերակներ առաջարկեմ։ Սիրո։ Դու ընտրի։ Գնացինք։ Ընկերու հետ տրոլեյբուս նստել է։ Խանութում 20,000 մանրելու համար մի հատ ծամոն առնել է։ Տաքսու մեջ հետևը ծխել է։ Աղջիկա մարշրուտն ու դեմը նստել է։ Ուկրաինացի աղջիկա հետ 3 օր շփվել է ու ոչ մի բան չանել է։ Զոկանջին սիրել է։ Կիսուրին սիրել է։ Աներձակ հետ լևի գնալ է։ Փոխան հակնել է։ Միրոպե լելի, միրոպե աղբեր, միրոպե, ասեն կարդ ջան, փոխան հակտելու մեջ ինչ մոմենտ կա, որ մեզին կյանքիտ, ասեն գտես մի արեք, աղբեր։ Աղջկա հետ ռեստորան գնալը ու 200 դրամ չայևոյի թողնելը։ 300 դրամ չայևոյի թողնելը։ 500 դրամ չայևոյի թողնելը։ 1000 դրամ չայևոյի թողնելը։ Հլը միրոպե էլի տղեր։ Ով ջան, դու կարող ես գործից հետո մատուցող ես աշխատել։ Հիմար տատուներով գաղութ նստել է։ Արտո Թունջ Բոյաջանի հետ լեզվակռիվ տալը։ Մգեր Արմենիայի էջին հետևելը։ Ժամադրությունից առաջ ծխտոր ուտելը։ Միրոպելի, միրոպելի, ցավը տոնեմ, կարջան, ասեմ, սխտոր ուտելու մեջ ի՞նչ կա հանդիպումից առաջ, որ աղջիկա ուտելը, պոնջի։ Ա, կարջան, հասկացա, գառնու տաճարում խաչակնքվելը։ Ուրիշի տունը երկար զուգարանում նստելը։ Պեցից ուզած աղջիկ ունենալը։ Գաբաջանի կարած շորերով բանի խիդա գնալը։ Շատ մոմենտ, շատ մոմենտ, շատ մոմենտ։ Ուրիշի պիպիչով կլարնետ նվագելը։ Մոմենտ, մոմենտ։ Զուգարան ընկած հեռախոսը հանելը։ Արդե մի քիչ շուտ երկելի, Հովո ջան, արամի թևս կտրեմ ծանոթանալ։ Շնորհակալություն, Հովո Boeing Orchestra, Պոնջ, Չարենց։ Չիպսելա 3D մինի նորույթ հայկական շուկայում, Hello Panda, Adibudi դասական։ Ամերիկյան տեսակի ամբողջովին բացված մեծ հատիկներով։ Սկանավորեք QR կոդը եւ գրանցվեք, կուտակեք միավորներ եւ օգտագործեք այն նշված խանութներում որպես զեղչ։ 10-ից 1 կտրոնը չի շահում, մնացած դեպքերում խաղում են ու շահում միավորներ։ KFC-ում ընտիր կծու բդիկներից եւ կծու թևիկներից բացի կարող եք համտեսել նաեւ գյուղական կարտոֆիլ։ Հետևեք KFC Armenia Facebook-յան եւ Instagram-յան էջերին եւ իմացեք նորությունները առաջինը։ Mobile Center-ը ստեղծել է նոր հարթակ եւ հնարավորություն առցանց գնումներ կատարելու համար։ Եվ կանխիկ եւ ապառիկ տարբերակով ծառայությունը հասանելի կլինի Հայաստանի Հանրապետության այն բոլոր քաղաքներում, որտեղ առկա են Mobile Center-ի վաճառասրահները։ Իսկ պատվերները կարող եք ամրագրել առցանց mobilecenter.am կայքից։ Հարգելի հերոստատիտողներ, չեք հավատա, բայց այսօր Women's Club-ի հյուրերն են Կրկին Սարոջյանի խանութսրահի ներկայացուցիչները, բարև ձեզ։ Եթե չեմ սխալվում, արդեն 5-րդ անգամ եք մեզ հյուր ու միշտ նորություններով եք գալիս, ես զարմանում եմ, քան նորություն ձեզ որտեղից, ու սպասում ենք, բոլորս արդեն սպասում ենք հետաքրքիր լուրերի, խնդրեմ։ Բարև ձեզ, ուրախ են գտնվելու Կրկին անգամ ձեզ մոտ, շնորհակալություն հրավերի համար։ Ալբերտ ջան, ում հետ եք այսօր մեզ հյուր ընկալվել։ Այսօր մենք հյուրընկալվել ենք մեր աշխատակցուհիներ Գանե Նեդնանայի հետ, որոնք որ արդեն շուրջ 3 տարի է ինչ
ներկայացնում են հայկական արտադրության բրենդ Սարոջանին։ Շուրջ 3 տարի է, որ մասնակիտացված խորհրդատություն են տրամադրում մեր հաճախորդներին։ Եվ մեր նոր հակցաների մասին կտեղեկացնի ձեզ Նանան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Նանա ջան։ Ես Նանան եմ, Սարոջանի խանութի մենեջեր։ Սարոջանի խանութը, ինչպես միշտ, այսօր եւս ներկայացնում է ակցիա։ Կատարելով գնումներ Սարոջանի խանութից, ստանում եք կախված գնման չափից, ստանում եք նվեր 5000-ից մինչև 180 000 դրամ նվեր քարտ, եւ կարող եք այդ նվեր քարտը սպառել 1 ամիս ժամկետում։ Նանա ջան, իսկ շատ հետաքրքիր է, օրինակ մարդը ինչքանի առևտուր պետք է անի, որ արժանանա ստանա այդ 180 000-անոց նվեր քարտը, ամենաբարձրն եմ ասում։ Կատարելով գնում, օրինակ պիտոնե ամբողջական պիտոնե տարբերակ բաճկոնը, որը հիմա ձեղջվել է 449 000, այդ դեպքում ստանում են նվեր քարտ 180 000 դրամ, որը ունենում են 1 ամիս ժամանակ սպառելու համար, ամբողջ տեսականուց օգտվելու համար։ Խոսքը այս բաճկոնի մասին է։ Պիտոնե տարբերակի մասին է, ինչպես նաև վերաբերվում է խոսքը ջայլամի ամբողջական տարբերակի մասին։ Ուղղակի 449 000 դրամանոց բաճկոնը շատ թանկ է, ինձ թվում պիտի ապա անես, նորհակնես, բայց որ մի բան լինի այդ բաճկոնի, ի՞նչ է կանելու։ Մարդը ի՞նչ պիտի անի, ասենք որ վնասվեց, ի՞նչ պիտի անի, կերձվեց, խփեց միտը։ Նշում նաև, որ մենք ունենք ատելյե ծառայություն, կարող են մոտեցնել խանութը, մենք գեղեցիկ դիզայներական լուծում կտանք բաճկոնին, կնորոգենք, կարող են նաև բաճկոններ մոտեցնել մեր խանութը նորոգելու, գեղեցիկ ձևավորում ստանալու համար այլ խանութներից կամ Հայաստանից, ընդհանրապես այլ բաճկոններ, միայն թե հումքը բնական լինի, բնական կաշվով լինի, շատ գեղեցիկ կնորոգի։ Իսկ միայն բաճկոններ, թե ցանկացած կաշվե պարագաներ, կաշվե իրեր։ Բաճկոններ, հիմնականում բաճկոններ։ Հիմնականում բաճկոններ։ Շատ հարուստ մանեկեն եք, հա, ձեզ հետ բերել է բաճկոնով մանեկեն։ Ինձ սկզբից թվաց մարդ է, գլուխը ծածկելա, որ չերևա օբոհատում, էլի ես հանգանս բանը։ Դե հիմա կարող են բոլորն էլ օգտվեն, քանի որ խանութսրահում զեղչեր են գործում։ Նշեմ նաև, որ նվեր քարտ կարող են ստանալ նաև այն մարդիկ, ովքեր որ գնում են արդեն զեղծված կամ լիկվիդացիա մոդելներ, ստանալու են էլի 5000-ից 180 000 դրամ ըստ գնում կատարած այդ գումարի չափի։ Հասկացա։ Եթե օրինակ բաճկոնը վնասվել է, ինքը այդ նվեր քարտը դեռ չի հասցրել օգտագործի, մարդը կարող է հենց այդ քարտով վերանորոգել իր բաճկոնը։ Իհարկե կարող է, քարտը կարող է օգտագործել ցանկացած ապրանքատեսակի նորոգման, ինչ կապված է մեր խանութի հետ։ Լավ։ Ալբեր ջան, այլ ինչ նորություններ ունեք։ Նորություն չի, բայց կրկին անգամ ուզեմ հիշեցնել, որ մենք ունենք հատուկ գին առաջարկ մեր զինծառայողների համար, որը որ կարող եք տեղեկանալ Instagram-յան եւ Facebook-յան կայք էջերից։ Այսինքն զինծառայողները ունեն ինչ-որ արտորնյալ գնով գնելու հնարավորություն։ Անպայման, հատուկ գին իրենց համար։ Շատ լավ։ Ալբեր ջան, իսկ եթե ապրանքը արդեն զեղչված է, զինծառայողները ունեն հնարավորություն այդ ապրանքը կրկին արտորնյալ գնով գնելու։ Այո, իհարկե, ամբողջ իմաստը հենց դրանում է։ Հասկացա։ Կցանկանայի նաև նշել, որ Սարոջանին իրականացնում է առաքումներ ամբողջ աշխարհով, Հայաստանից դուրս գտնվող մեր հաճախորդները նույնպես կարող են հետևել մեր էջին, ցանկացած իր որ ցանկանում են գնել մեր խանութից օնլայն պատվիրեն, կօգնենք ճիշտ խորհուրդ կտանք չափերի հարցում, կարող են պատվիրել մոդել ընտրել, ցանկացած մոդել կարակենք ամբողջ աշխարհով։ Օրինակ ստեղից Չինաստան որքան ժամանակում ապրանքը կհասնի։ Հստակոր չենք կարող նշել, գիտեք իրավիճակը, պանդեմիա է, չենք կարող ձեզ հստակոր ասել, բայց ապահովությունը, հաճախորդներին ապահովությունը երաշխավորում ենք։ Հասկացա։ Ալբեր ջան, եւս մեկ անգամ կխնդրեմ, որ դու հիշեցնես մեր հեռուստադիտողներին հասցեն եւ հեռախոսը համարը խանութի։ Խանութը գտնվում է Աբովյան 21 հասեյում, հեռախոսի համարն է 56 21 12։ Սիրելի բարեկամներ, այսօր մեզ մոտ հյուր էին հայկական Սարոջյանի բրենդի ներկայացուցիչները, ու հենց այս հարուստ նոտայի վրա էլ ես ձեզ ասում եմ ցտեսություն, իսկ մենք դեռ ձեզ հետ հաստատ կհանդիպենք։ Տանտանանք։ Եթե ցանկանում եք շատ արագ նվերներ առաքել հարազատներին կամ որևէ ապրանք տեղափոխել եւ ժամանակ չունեք, ձեզ օգնության կհասնի Yandex.go հավելվածի առաքման ծառայությունը։ Պատվիրիր, արագ տեղափոխիր, արագ ստացիր եւ խնայիր ժամանակդ։
IDPay հավելվածի օգնությամբ կարող եք փոխանցումներ կատարել Ռուսաստանից Հայաստան ID բանկի հաճախորդներին ընդամենը 0.5% միջնորդավճարով։ IDPay հավելվածը հասանելի է App Store-ում եւ Google Play-ում։ Կարեն, չես պատկերացնի, նոր ռեստորանեի գնացել, այնքան վատն էր սպասարկումը, ոնց որ մեր ակումբի մասնակիցների ռեստորանը լիներ։ Լուիզա ջան, հավատա շատ ավելի վատ դեպքեր են լինում։ Չեմ հավատում։ Ավելի վատ դեպք կարող է լինել մի դեպքում, եթե իսկապես լիներ մեր ակումբի մասնակիցների ռեստորանը։ Ես առաջարկում եմ դիտենք հաջորդ համարը, ու դու ինքդ կհամոզես, որ շատ ավելի վատ է լինում։ Դիմավորեք Պոնչ, Սոնա, Տոմա, Մաշա։ Ձեզ վատ եք զգում։ Չէ, ես ըստ թույ ուզում տիրամիսու մեկ է գրիլ։ Հղի եք։ Սոված եմ։ Այդ ակապչունի, որոշեցիք ինչ եք ընտրել։ Այսա ինչ հա, կեսադիլիա շեֆ խոհարարի կողմից, որը սկուտեղով մատուցում է հենց ինքը շեֆ խոհարարը։ Այ սրանից եմ ուզում։ Ապրե քեզ այդ հիմա կբեր։ Ոյ կեսադիլիա, ոյ շեֆ խոհարարը։ Այդ իմ բլյուդնա։ Չէ, հաշիվը։ Բայց հաշիվը ուտելուց հետո չեմ բերու։ Հա, ուտելուց հետո բերել եմ։ Դուք եք շեֆ խոհարարը։ Խիչի երևում։ Երևում, ա։ Էրնեք ես, թե չէ ես մենակ չերես հայլի եմ տենում։ Չէ, դու շեֆ պովր չես, դու ժեղ պովր ես։ Արա, մեր ռեստորանի տնօրենը։ Արա, ես մարդ չկա։ Այ ես էր ինձ պետք, որ ես փաստեր ունենայի, լսի։ Դու ստեղ 6 ամիս աշխատում ես ու ես շատ դժգոհ եմ։ Խիքուր։ Ոնց մեկը դրա համար, ես ես ռեստորանի տնօրենն եմ, ոնց ես ինձ քուր ասում։ Հա, դե դա մենակ է դա պրոբլեմը, կարամ սրանից դու ասեմ տիկին քուր։ Չէ, մենակ էդ չի։ Ես շատ դժգոհ եմ ու ուզում եմ քեզ հեռացնեմ աշխատանքից։ Էդքի։ Համով ջան։ Որովհետև հաճախորդների սաղ ուտելիքները ուտում ես։ Ով է։ Տեսար, դաժե սնկեր ար։ Լսի հենա։ Որ հաճախորդները քաբաբ ու կոլա են ուզում, ինչի՞ ես մենակ կոլա տալիս։ Արդե մերը սրտի դա ի՞նչ աճաշակություն է։ Կոլա է, ի՞նչ քաբաբ։ Մենք պիտի անենք նենց ոնց հաճախորդն ա ուզում։ Այլի արջկա, մերը մոգուտ, բայց ասենք թե ի՞նչ կոլա ու քաբաբ։ Ոչ չէ, դուք անուղելի եք։ Վերջ։ Ոչ։ Տարական հարց։ Երկու ձվով ձվածեղը։ Քանի ձվով է լինում։ Նայած։ Մի վաղտա լինում չի լինում։ Լսի։ Մեր մոտ էլ վաղտ կլինի, որ կլիենտ չի լինի։ Մենք կլիենտներ ենք կորցնում, հասկանում ես։ Դե լավ էլի, մենակ բողոք ես, գիտես հեշտ է դժվար պայմաններում աշխատել։ Ինչ դժվար պայման, ինչ դժվար պայման, ստեղի դժվար ու ծանր պայմանը դու ես մենակ։ Դե օրինակ, որ քաղաքում ընդհանրապես զու չի մնացել, ընդհանրապես մի հատ զոյա մնացել։ Լսի, քո անձնական խնդիրները ինչի հետաքրքրում։ Լսի, ես ամեն ինչ իմ համար շատ վիրավորական է, ես շատ արդար շեֆ խոհարար եմ, ես հորս արև բարիս բունի մաստով իմ բենից կդրում եմ տալիս եմ կլենտներին։ Արդար, հա Որտեղ ընդունվել էիր, քանի կիլո էիր։ Բայց եմ 60։ 60։ Հա։ Մի հատ կշերքը բերեք։ Դե ի՞նչ կշերք, 2 կիլո հազիվ կցածել եմ վրի։ Դրեք։ Կանգնի վրեն։ Ահ, որպես դեմի։ Կանգնի վրեն։ Կանգնի վրենը ո՞րն է։ Կանգնի։ Կանգնի վրեն, ասում։ Ի՞նչ ա ցույց տալիս։ Ցույց ա տալի, որ ջարդվեց։ Գումես, լսի, կամ ինչի՞ չեղա մի օր։ Աղջիկները գան մեր ռեստորան, ուտելիքները նկարեն, գցեն իրանց ստորիները, հա։ Արա մեր ռեմ ջանիդ, մեր մոտ լերի ուրիշ NASA-ա գալի ախը։
Ախ, ես մենակ վատ բաներ ասում, խիչ ես ասում, որ լիքը լավ բարեփոխումներ եղել մեր ռեստորան։ Ինչ, ի՞նչ բարեփոխում։ Դե ես խշամնակ տեսել ես մեր ռեստորանում մի հատ բլոջ, ճանչ, կատու, պապուկ, տեսել ես։ Չէ։ Բայց դու շնորհքնա։ Բա 30 կիլո ձկան կորել ու շնորհքնա։ Ես ձուկ չեմ ուտել։ Ո՞նքով 30 կիլո ձուկը։ Ես ի՞նչ իմանամ, հեսա օգտակարից կանչեմ թող ասի։ Կանչի։ Քուրը լարի։ Գերեսի քուր։ Ինքնա օգտականը։ Հա։ Լավ լա չէ։ Ինչ անում, օգնում ես սա ուտելիքները ուտես։ Դե խոսա, է, խոսա։ Խոսա։ Արթարացի, հա։ Ուր կորավ 30 կիլո ձուկը։ Հեսա կուլտամ ասեմ։ Ինչ չկուլտաս։ Ձուկս։ Ձուկը կորելա։ Այսինքն կորելա։ Գիշերն եմ կերել։ Այդ ո՞նց եղավ որ կորելա, հա։ Դե ասում են գիշերվա կերածը կորածա։ Կորածա։ Իսկ հասկանում եք, որ դուք ավիրում եք մեր ռեստորանը, հասկանում եք։ Աղբուրպես, մենք փրկում ենք այս ռեստորանը։ Ինչո՞ւ ես փրկում։ Ինչո՞վ, ասա։ Դե, այսքան ժամանակ համեստություն ենք արել, չենք ասել, բայց հեսա կասենք իրականությունը, ես հեսա կասեմ, քուր ասա։ Ասա։ Այն որ սանիպիտ կայանից եկան։ Հա։ Պոլերը լպստած էին։ Լուսնը կլպստած, զանավեսկը կլպստած, այդում շնորհքն է։ Բա դրա համար էլ դու գովել ենք։ Եկեք տեսել ես սեղան եք լպստում։ Ա լոգիկա կա։ Բայց ասենք թե օրինակի համար ուրիշ բան, բա որ էլեկտրիկ եկավ ասեց թե լուսերը սաղ անջատում եմ ու չանջատես, բա այդում շնորհքն է։ Հա, բայց իսկականից ո՞նց են ստացվեց։ Ածուխներինք, փեդերը շարինք, հետո միսը դրինք վրեն, ած։ Խոզի։ Էլեկտրիկի։ Ինչ։ Չէ, կատակ եմ անում, պատեն ենք տվել նորենք երե էլեկտրիկին։ Հլը մի հատ մատու, մատու չող։ Մարև ձեզ ինչ կկամենա։ Ուրեմն մատու չողները ուտում են են ինչ մնում ա, ճիշտ ա։ Ճիշտ ա։ Բայց չէ ես մեր մատու չողը ինձ ես նիհար։ Որտև բան չի մնում։ Մասու տախում։ Ամեն անգամ մտնեմ խոհանոց, տեսնեմ ոնց են հարձակվել այդ Ցեզարի վրա։ Ես կտուր մարուլի չի տալիս, որ ես ինձ մի քիչ գոնե բոտերը զանգել եմ։ Հավայ, հավայ զրմա, գիտես, լուրջ եմ ասում, գիտես, Ցեզար սարկել է երկար պատմությունը։ Արա միջև սարկում եմ սովածանում եմ։ Մեկ էլ եք մարդ, չէ։ Ոչ մարդ չեք դուք, ոչ դու ոչ քուրդ։ Լսի, եթե դու միատ ես քրոջոս վիրավորը, ես իմ կերասների համար պատասխանատու չեմ։ Որ դուք խոհանոցի հետ ընդհանրապես կապ չունեք, հասկանում եք։ Ո՞նց է չունենք։ Ունեք, հա։ Հա։ Դա ասա տեսնեմ, սալյանքի մեջ ի՞նչ է մտնում։ Սալյանքի մեջ մտնում է ներփերշիկ, լիմոն, զեյթուն, երշիկ ու ինքը։ Բայց ի՞նչ չի ասում հաճախորդին։ Դա էտեմ ասում էլի, խոլես ասում ու ինքը։ Նորմալա։ Մեդ գնա հավաքարին կանչի, շուտ արա։ Գնալը կանչի։ Ինչ կբան գանեք նա։ Ինչ եղավ հավաքարը։ Սպասյա չես երբես դու։ Լսում եմ։ Հավաքարն էլ ինքը։ Բայց մի քիչ առաջ ասեցի։ Լուսրը կլպստել եմ, պոլերը լպստել եմ, զանավեսկը կլպստրել եմ։ Օրը սարև, հազիվ եմ բռնե որ խորացել ես։ Հե։ Հե։ Ինչ ես կոխետոնիրը չես արեմ, աղջին։ Ի, մենակ բողոքես, ես էին բողոքելու բաներ ունեմ։ Հաստատ։ Հա։ Այդ ինչից կարաս դու բողոքես, այսինքն ինչ ես թողել, որ բողոքես, սաղ կերել ես, դաշը չայվոները, դե բողոքի տենա, ինչ ես ասում։ Կուխնայի կամերաները հանեք, թե չէ կջարդեմ։ Ինչի համար անենք։ Է, որտեմ խորոված եմ անեմ, ես խորոված անելուս տեղը բացվում է, գիտես, մտքովս ասում եմ արա, մի սրանք տեյնում են, հլե ես ժանդամ, քուրս բա որ խորոված անի, դու խիպը դիմ քրոջ խորոված անելու տեղը տեյնակ արա, եկյա մաղալ արա։ Իսի, տեսնում ես, որ դու… Հերա, բացել չտաս, հոտագալի։ Հոտագալի, հա։ Բայ ես մսահացը խիապչացած։ Արա, ասի քրոջը չվիրավորես։ Դե չես իրա կերածների համար պատասխանատու չեմ։ Վերջ։ Վերջ իմ համբերությունը սպառվեց։ Լսի ինչ եմ ասում քեզ։ Եթե դու ուզում ես տեղ աշխատես, ուրեմն պետք է նենց անես, որ մեր ռեստորան, լսի, ուշադիր, օրը մինիմում 100 հաճախորդ գա։
Ai ta uzatet? Ha. Ai de mekis meka. Ele gana lika patraka ka ber. Սրան տես եք հլը։ Կարան տես մի բան հույրասիրեմ, հումորով տես։ Ապե արե։ Նոյ։ Եսի չէ սանում։ Դե որ լիկը մարդ գայելի սիստրաջը։ Նա դրան եղեք։ Դավելի դրավականը։ Ավարդվեց բումս կլաբի հերթական հաղորդումը։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել մեր հովանավորներին։ Շնորհակալություն Զարա Հայաստանին, իդեմս Retail Group Armenia-ի։ Հիշեցնենք, որ արդեն գործում է Զարա online հարթակը։ Եվ նաև շնորհակալություն ենք ուզում հայտնել New Yorker խանութների ցանցին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրային մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melina գեղեցկության սրային մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Իսուս վերադա Oh, Bella Ciao, Bella Ciao, Bella Ciao, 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 na mattina, mi sono svegliato e ho trovato mi vas e se io buio Parti di anni Oh bella ciao, bella ciao Bella ciao, ciao, ciao Una mattina Mi sono svegliato E ho trovato Mi va E se io voglio Da parti di anni Ciao, bella ciao, bella ciao, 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 buona mattina, io sono svegliato e ho trovato un mio passaporto. E se io voglio da tanti giorni, oh bella ciao, bella ciao, bella ciao, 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 buona mattina, io sono svegliato e ho trovato un mio passaporto. Partigiani Oh, bella ciao, bella ciao Bella ciao, ciao, ciao Una mattina Io sono svegliato E ho trovato mi passaporto E se io voglio Da partigiani Oh, bella ciao, bella ciao Bella ciao, ciao, ciao Una mattina Io sono svegliato